Արտակարգ իրավիճակների նախարարության Արտաշավանի ռադիոլոկացիոն կենտրոնն է, Հանրապետության հակակարգտային կայանները համակարգող գլխամասը։ Մեր երկիր թափանցող բոլոր կարգտաբերանպերն ու դրանք վնասազերծող կայանները տեսանելի են թվային այս մեծ մոնիտորի վրա։ Կենտրոնի պետ Սամվել Աղայանը ցույց է տալիս ԱՄՊ-ի իրենց լեզվով ասած հասունացման գործընթացը։ Տեսեք, այս ավելի ուժեղ կարգ դեռ Թուրքիայի տարածքում է։ Սա հենց այն նույն չարաբաստի կամպն է, որ նախորդ Կիրակի աղետ դարձավ Արմավիրի մարզի մի շարք գյուղերի համար։ Սկզբից նկատել ենք, ինքը դեռևս չձևավորված կարգուտ է եղել, հետո ընթացքում հետևել ենք, տեսել ենք ձևավորվում արդեն զարգանում, դառնում կարգուտը վտանգավորան, կայանները բերել ենք մարտական վիճակ, բացվել է կլապանը, դրանից հետո արդեն սկսել ենք աշխատել։ Կրակոցներ արձակելը սկզբում 29 կայան, հետո երբ նաև երկրորդ ամպն է հասունացել, կրակահերթին միացել են նաև Արմավիրի մարզում տեղակայված մյուս կայանները, այդպիսով թվով 65-ը։ Ամպի վրա 10,900 քանի Արմավիրի մարզի կայաններով, 8,850 քանիս էլ այդ նույն ամպը եկել Արագածոտնի մարզ, ստեղ ենք սկսել ներգործություն նույն ամպի վրա։ Հակակարգտային կայանները տեղակայված են Արարատ լեռան կողմից եկող օթային հոսանքների ուղղությամբ, սովորաբար հենց այս հատվածից է գալիս աղետը։ ՍԱՄՆ-ի երկայնքով տեղակայված հակակարգտային կայաններն են առաջի պաշտպանական գոտին է։ Ակտիվ ներգործության աշխատանքը պետք է կատարվի հենց առաջի պաշտպանական գոտում։ Հետագա զարգացումը ամպի որպեսի կանխվի, պետք է տեղակայվի երկրորդ և երրորդ պաշտպանական գոտիները։ Ռադիոլոկացիոն կապի միջոցով 3 միլիվարկյան արագությամբ գործի դրված բոլոր կայաններն աշխատել են ճշգրիտ, սակայն իրավիճակը շտկել հնարավոր չի եղել։ Նման կայանները տեղադրված են հատուկ հաշվարկված վայրերում, աշխատում են որոշակի 500 առավելագույնը 1000 մետր շարավղով, կրակում են պրոպան բութանգազ, որ ձեռք է բերվում և լիցքավորվում է նախարարության մասնագետների հսկողությամբ։ Թվում է, թե ամեն բան արվել է ինչպես պետք է, մինչդեռ անարդյունք, կարկուտը այս վայրերի գյուղատնտեսների համար աղետաբեր էր։ Եվ բնականաբար մամուլում կարծիքներ են հնչում, թե կայանները անաշխատունակ են, ժանգոտած են և որ ավելի վտանգավոր է աշխատում են ացետիլենով։ Արտակարգ իրավիճակների գերատեսչությունում այս միտքը պարզապես կամահրանք է առաջացնում։ Կարկուտների դեմ պայքարող մասնագետը, ով նաև այս ոլորտի կարևորագույն գյուտի հեղինակն է, ոչ միայն սեփական ատենախոսությամբ, այլև գործնականում կարող է ապացուցել, որ ացետիլենը վաղուց կիրառական չէ և տնտեսապես էլ շահավետ չէ։ Ացետիլեն չի օգտագործվում, հաշվարկները գիտական հիմնավորումը կա, թե ինչու չի օգտագործվում, ներկայումս օգտագործվում է պրոպան բութան գազախառնուրդ։ Հետագայում տարվում են գիտաֆորձարարական աշխատանքներ, պրոպան բութան գազախառնուրդը նույնպես փոխարինելու ավելի արդյունավետ վառելիքով։ Տեխնիկապես զինված նմանատիպ կառույցները Հանրապետությունում առայժմ քիչ են, սակայն շատ ֆերմերներ էլ տեղադրել են հարյուրավոր այլ տեսակի կայաններ, առանց հաշվի առնելու դրանց տեղակայման ու գործարկման նրբությունները։ Օրինակ, զենիտները միանում և անջատում են հեռախոսակապով։ Մասնագետները վստահեցնում են, նման կայան ունեցող անհատը երբեք չի կարող տեսնել կարգտաբերանպը, կրակում են այն ժամանակ, երբ լսում են, որ կողքի պետական կայաններն են կրակում, ինչը ոչ միայն փրկություն չէ, այլև կարող է վտանգը ավելի մեծացնել։ Եթե աշխատացնում եք սխալ, կարակ այդ ամպը հզորացնեք, սնուցեք իրան, այդ ես ձեզ որպես մասնագետ եմ ասում, հա, կարանք փաստերով էլ ապացուցենք, ոչ թե գիտական հիմնավորենք, էլ փաստով ապացուցենք կոնկրետ, հզորացնեք, եթե ձեզ էլ չվնասի, իր հետագծի վրա գտնվող գյուղատնտեսական կուլտուրաներին կամ այլ բնակավայրերին վնասի։ Զենիտ տեսակի այս կայանները ապահովված չեն անվտանգության տարրական նորմերով, դրանք արտադրող բարվանգերությունը անգամ չի գրանցել վտանգավոր օբյեկտների ռեյեստրում, այսինքն դրանք փորձականություն չեն անցել, և որ ամենացավալին է, անկառավարելի կայանների ամբողջական թիվը հայտնի չէ։ Անհրաժեշտ է մեկ աղբյուրից կառավարել բոլոր կայանները, նաև մասնավորներինը։ Այս մասին բարձրաձայնում է արտակարգ իրավիճակների նախարարը, ապա կառավարությունում չորեքշաբթի օրը հրավիրված արտակարգ խորհրդակցությանը։ Հիմա այդ 65-ը, որը ձեր կառավարման տակ է, նրանք արձագանքել են, այս կարգը։ Բոլոր արձագանքել են, նրանք չեն կարող չարձագանքել, որովհետև կենտրոնից է արվում այդ ամենը։ Եվ այնտեղ, որտեղ կրակել են, նորմալ է։ Այնտեղ, որտեղ մենք կրակել ենք, նորմալ է, բացի երկու գյուղից, որտեղ մի հատ է տեղադրված, քիչ է ինքը, մի հատը չի կարող։ Բայց այլ ամեն դեպքում դրական արդյունք կա։ Այո, ռադիոլոկացիոն համակարգը ցույց է տալիս, ամպը կարկտաբեր է, թե ոչ։ Կարող է ոչ կարկտաբեր ամպի վրա կրակեն, այսինքն նայում է մարդը, նայում է, կրակեն և դա դառնա կարկտաբեր։
Այսինքն լուրջ խնդիրներ կան, բայց եւ Արմավիրի մարզպետը եւ Շիրակի մարզպետը գրել են, որ գտնում ենք ոչ նպատակահարմար հանձնել մեզ։ Մենք չենք ասում տվեք մեզ սեփական, դա մնում է սեփականություն գյուղինը, բայց այդ համակարգելը եւ տեղադրելը, ով որտեղ ուզում ես վերում դնում ա, ում բաղջեն ավելի լավ ա, վերում կենտրոնում դնում ա, բայց այդպես չի, այսինքն դա ունի ձև։ Ես ասել եմ, եկեք նայեք, տեսեք մոնիտորի վրա ոնց ա ցույց տալի հակակարգտային կարկրաբեր ամբը։ Դա սուտ է։ Ուրեմն եկեք տեսեք։ Ես տեսել եմ, այլ ոչ թե տեսել եմ, մասնագետներին եմ ուղարկել, ախր չի կարող այդպես բան լինել։ Մարդիկ 1.5-2 միլիոն դոլար ներդրում են անում, որ հակակարգտային համակարգ է, ռադիոլակացիոն համակարգ, ինքը բերել է այսքան միած սդից բանա տեղադրել, ասում է սա է, ինքը ցույց է տալիս։ Ես սա ուղարկել եմ, մասնագետները նայել են, ախր ինչի համար եք դուք ասում։ Սա թերևս այն կարևոր ու հրատապ խնդիրն է, որն առաջիկայում կքննարկի փոխվարչապետ Արմեն Գևորգյանի գլխավորությամբ ստեղծվելիք միջգերատեսչական հանձնաժողովը։ Որքանով արդյունավետ կկառավարվեն այդ կայանները հետագայում, կորոշի հենց այս հանձնաժողովը։ Ինչպես և ով է կրակում, հարցը գյուղացում պակաս հետաքրքիր է։ Նրա ցանկությունը մեկն է, որ իր չարչարանքը ջուրն ու կարկուտը չտանեն։ Ով որքան վնաս է գրել կարկտահարված գյուղերում, մանրամասն հաշվարկներ են անում տեղերում աշխատող հանձնաժողովները։ Ամենից շատ տուժել են խաղողի, ապա նաև պտղատու այգիները, որոնց վերականգնման համար տևական ժամանակ է անհրաժեշտ։ Բանջարաբոստանային կուլտուրաների ցանկատարածքներին պատճառված վնասը հնարավոր է վերականգնել, իրականացնելով կրկնակի ցանկ։ Գյուղնախարարությունն արդեն գույքագրել է իր ունեցած սերմերի և սացիլների պաշարները, չի բավարարում առվույտի, եգիպտացորենի և արևածաղկի սերմերի պաշարը, պայմանավորվել են ներգրել Ռուսաստանից, դրանք ամբողջովին կտրամադրվեն գյուղացիներին, տնտեսությունները կապահովվեն նաև պարարտանյութով և դիզվառելիքով։ Մնացած սերմերը մենք ամբողջ հանրապետությունում կհավաքագրենք, ունենք նաև սացիլներ, բոլորի մոտ պարզել ենք, մոտավորապես 80-100 հազար հատ սացիլ ունենք, այդ սացիլները կվերցնենք և գյուղացիներին կտանք։ Այս տարածաշրջանի գյուղացիական տնտեսությունների մեծ մասը վարկառուներ են։ Խորհրդակցության ընթացքում ֆինանսների նորանշանակ նախարար Դավիթ Սարգսյանը առաջարկում է հստակեցնել ֆերմերների վերցրած վարկերի չափը, հնարավորության դեպքում առաջարկել առևտրային բանկերին վերանայել այդ վարկերը։ Գուցե կենտրոնական բանկի հետ խոսել, բանկերը, եթե իրանք չհետաձգեն մայր գումարների մարումը վարկերի, վերջիվերջո դեֆոլտա իրանք վարկերը, վերակառուցեն վարկերը, ասենք, չգիտեմ, կես տարով մի տարով։ Գյուղերում մասնագիտական հանձնաժողովները դեռ աշխատում են, իրական վնասի չափերը հստակեցնելուց հետո գործադիրը քննարկում է նաև սոցիալապես առավել անապահովներին աջակցության այլ տարբերակներ առաջարկելու հարցը։